Բարև ձեզ։ Database-ները օգտագործում են index-ները, որպեսզի ավելի արագ աշխատացնեն query-ները։ Բայց ի՞նչ են index-ները։ Ինչպես է database-ը օգտագործում index-ներին եւ ինչպես մենք այս ամենը հասկանալով կարող ենք ավելի օպտիմալ ձևով օգտագործենք database-ներին։ Այդ ամենի մասին մենք խոսենք այսօր։ Որ հասկանանք index-ները ինչպես է օգտագործում database-ը, եկեք մեզ դնենք database-ի տեղը, okay, let's go, մենք հիմա database-ը ենք։ Մի հատ կլիենտ է գալիս ու մեզ տալիս է մի հատ մեծ ցանկ քաղաքների մասին, քաղաքների անունները, քանի հոգի են դեղ ապրում եւ իրենց բանալիները, հա key-երը։ Առաջին հերթին մենք պետք է հիշենք այս ամենը, let's որ ինչ ենք անում, բացում ենք մի հատ տետր եւ սկսում ենք արտագրել։ Առաջին edge-ից սկսած մենք տող առ տող արտագրում ենք, երբ որ մակերեսը սպառվում է որևէ edge-ի, անցնում ենք հաջորդ edge-ին։ Ու սենց edge առ edge, տող առ տող մենք այդ ամենը արտագրում ենք, որ չմոռանանք։ Հետո կլիենտը գալիս է մեզ ու հանձնում է մի հատ sense query, որը ասում է, խնդրում եմ ընտրիր ամեն ինչ այդ ցանկից, հա, այդ քաղաքների ցանկից, որտեղ որ ID-ն հավասար է 126։ Ինչպես գտնենք այս ինֆորմացիան մեր տետրի մեջ։ Ամենապրիմիտիվ, ամենապարզ վարիանտը այն է, որ մենք բացում ենք առաջին edge-ը եւ տող առ տող կարդում ենք, ասում ենք չէ, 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 չէ։ Okay, հետո հաջորդ տող, հաջորդ edge-ը, չէ, չէ, ու սենց չէ, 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 scan ենք անում, կարդում ենք տող առ տող, scan ենք անում, հա։ Տող առ տող կարդում ենք, կարդում ենք, մինչև գտնում ենք մեր այն ինչ որ մենք ման ենք գալիս, հա, այն տողը, որը ունի ID 126։ Բայց դե parza դա այդքան է օպտիմալ չէ։ Իսկ ինչպես կարող ենք դա մի քիչ արագացնենք։ Դե ուրեմն մենք գիտակցում ենք, որ մի ոպե ID-ները սորտավորված են, իրանք ունեն հերթականություն։ Նենց որ մենք միգուցե ոչ թե ամեն edge-ը պետք է սկեն անենք, կարդանք, այլ կարող ենք անենք հետեւյալը. առաջին edge-ից սկսենք եւ ընդհանրապես ստուգենք, ոնց որ այդ առաջին edge-ի առաջին տվյալը ինչ ID ունի։ Եթե այն ID-ն, որ մենք ման ենք գալիս ճանից մեծ է, մենք թերթում ենք, անցնում ենք հաջորդ edge-ին։ Ու դա հենց edge առ edge գնում ենք առաջ։ Եթե մենք անցնում ենք, եթե հանկարծ ստանում ենք ինչ-որ թիվ, որ ավելի մեծ է 126, գիտենք, որ նախորդ edge-ի վրա է, ու այդ նախորդ edge-ը արդեն սկեն ենք անում, որ գտնենք ու ստանանք մեր պատասխանը։ Դա հենց անում ենք, կամ եթե հասնում ենք միջև վերջին edge-ը ու միջև այդ ոչ մի բան չենք գտել, գիտենք, որ այդ edge-ի վրա է։ Կամ այդ edge-ն էլ կարդում ենք, հասկանում ենք, որ ընդհանրապես գոյություն չունի։ Այսինքն edge ժամանակ մենք ստուգում ենք ոչ թե ամեն edge-ն ենք կարդում, այլ կարդում ենք ամեն edge-ի առաջին տվյալը, բայց ամենավերջում, երբ որ արդեն գտնում ենք մոտավորապես այն երկու edge-ի մեջտեղը, որ ինքը կլինի, այդ ժամանակ արդեն այդ edge-ի տվյալները բոլորը կարդում ենք, որ գտնենք մեր պատասխանը։ Դա մի քիչ ավելի լավ է, okay։ Դա այսինքն եթե կարելի ասել, որ խնդիրը այդ բառագայում, այդ օրինակում edge-երի քանակն է, հա, մեր ոնց որ տետրի հաստությունն է, ամենավատ վարիանտում մենք պետք է թերթենք բոլոր edge-երով, հա, եթե edge-երի քանակը n է, մեր ոնց որ այս algorithm-ը, այս մոտեցումը կաշխատի n ժամանակում, n քայլերից հետո մենք կստանանք մեր պատասխանը, այսինքն մենք կթերթենք բոլոր edge-երով եւ ամենավերջին edge-ում կգտնենք մեր պատասխանը, ամենավատ վարիանտում։ Ինչպես կարող ենք դա մի քիչ էլ արագացնենք։ Դե միգուցե կարծեմ մի edge թերթենք, մենք կարող ենք երկու edge թերթենք։ Այսինքն երկու edge ենք թերթում, ստուգում ենք, անցել ենք թե չէ։ Եթե չենք անցել, եւս երկու, ու տենց անցնում ենք։ Եթե զգում ենք, որ երկու edge թերթեցինք ու անցել ենք, օքեյ, մի քիչ հետ ենք գնում ու ստուգում ենք։ Բայց այդ մի քիչ հետ գնալու ստուգելը շատ մեծ տարբերություն չի, հա, այդ շատ կարևոր մեծ ժամանակ չի, ուղղակի մի կամ երկու եւս edge ենք ստուգում դրանից հետո։ Դենց որ օքեյ է։ Դենց որ ընդհանուրապես կարելի ասել, որ մեր ժամանակը ոնց որ կիսեցինք, եթե 2-2 edge-ով գնանք։ Դենց որ այդ բառագայում մեր քայլերի քանակը, կարելի ասել, կլինի n բաժանած 2, հա, որտեղ 2 անգամ ավելի արագ է ստացվում այս մոտեցումը։ Բայց մենք կարող ենք անենք նույնիսկ ավելի խելացի բան։ Կարող ենք հենց թե սկզբից սկսենք ու սենց մի edge կամ 2-2 edge անցնենք, մենք կարող ենք դրա տեղը մեր տետրը բացենք մեջտեղից։ Ու ստուգենք մի ոպե հիմիկվա այս բանը տվյալը ոնց է, ավելի մեծ է, քան այն տվյալը, որ մենք ման ենք գալիս, թե ավելի փոքր։ Եթե ավելի մեծ է, մենք գիտենք, որ մեր տվյալը գրքի ձախ կողմի մեջ է, չէ՞, այն ձախ մասի վրա է։ Դենց որ մենք կարող ենք լրիվ անհամարենք այս ամբողջ կեսը գրքի եւ կենտրոնանանք այս կեսի վրա։ Այդ կեսն էլ նույնպես կեսից բացում ենք եւ նույնպես ստուգում ենք հիմիկվա այդ edge-ի վրայի առաջին տվյալը։ Ավելի մեծ է, քան թե ավելի փոքր այս ըրան։ Եթե ավելի մեծ է, գիտենք, որ ձախ կողմինի վրա է, եթե ավելի փոքր է, գիտենք, աջ կողմինի վրա է։ Ու սենց անընդհատ գիրքը բացելով
մենք ստանում ենք մեր պատասխանը։ Շատ շատ նման է, երբ որ դուք օրինակ բարարանում խոսք եք ման գալիս, հա։ Բարարանը դուք բացում եք մեջտեղից, տեսնում եք մի ռոպե A B G D D D D, մոտավորապես այս տարը որտեղ է, հա, ու ըստ դրան որոշում եք ինքը ձախ կողմից է թե աջ կողմից։ Նույն բանը ուղղակի թվերով եք այս օրինակում անում։ Պատկերացրեցիք, դա կոչվում է binary search։ Եվ binary search-ը աշխատում է logarithmic ժամանակով։ Եթե մենք, այսինքն, n-ը ընդհանուր բանը քանակը, հա, մեր problem-ի, հա, ընդհանուր edge-երի քանակը, սա կաշխատի log n ժամանակում։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է այս մոտեցումով, եթե նույնիսկ մեր տետրը լիներ երկու անգամ ավելի հաստ, այսինքն մեր տվյալների քանակը լիներ երկու անգամ ավելի մեծ, մեզ պետք կլիներ անել ընդհանրը եւս մեկ հատ քայլ։ Ինչի, որովհետև մենք առաջին քայլից արդեն կիսում ենք մեր պրոբլեմը երկու մասի, ու վերջ, այս կեսը այլևս պետք չի, կենտրոնանում ենք այս կեսի վրա, ու անընդհատ կիսելով մեր խնդիրը, մենք վերջում հասնում ենք n, ուրեմն n edge-ին, որտեղ որ կա ID 126։ Այս ամենը նշանակում է, որ եթե մենք ունենք սորտավորված ցուցակ, այդ սորտավորված ցուցակի մեջ գտնել ինչ-որ մի տվյալ, մենք կարող ենք անենք logarithmic ժամանակում։ Այսինքն բավականին արագ, որը շատ լավ է։ Այնպես որ problem չկա, մենք այս query-ին կարող ենք աշխատացնել logarithmic ժամանակում եւ շատ շուտ տանք պատասխանը մեր client-ին։ Շատ լավ է։ Հիմա նայեք ստեղ։ Client-ը հետո վերադառնում է, ասում է՝ գիտես ինչ, ես ինձ մի հատ քաղաքի տվյալներն եմ պետք, բայց ID-ն չեմ հիշում։ Բայց ես հիշում եմ, որ իր անունը Երևան է։ Գտած ինձ իր ինֆորմացիան։ Այստեղ մենք ունենք problem, որովհետև մեր ցուցակը սորտավորված է ID-ով, ոչ թե անունով։ Նենց որ մենք ո՞նց գտնենք Երևան հիմա։ Միակ վարիանտը նա է, որ մենք էլի անենք scan, այսինքն կարդանք ամեն տողը, ամեն edge-ի։ Տող առ տող պետք է քայլենք, ստուգենք, ասենք չէ, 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 միջև գտնենք այն տվյալը։ Ավելին ասեմ, նույնիսկ երբ որ մենք գտնենք տվյալը, որը ունի name Երևան, մենք 100% չենք կարող ասենք, որ մենակ մի տող կա, ում անունը Երևան է։ Որովհետեւ ոչ միտեղ նշված չի, որ քաղաքի անունները չեն կարող կրկնվեն։ Իրականում կարող են, չէ՞։ Դենց որ հերիք չի, որ մենք տող առ տող պետք է քայլենք, մենք պետք է մեր ամբողջ ցուցակով անցնենք սկզբից միջև վերջ տող առ տող, որպեսզի համոզվենք, որ մենք հավաքել ենք բոլոր քաղաքները, որոնց անունները Երևան են։ Սա կոչվում է full table scan։ Այսինքն մենք ամբողջ table-ը, ամբողջ ցուցակը տող առ տող կարդում ենք, որը բնականաբար կտևի շատ երկար ժամանակ, մանավանդ իհարկե եթե մենք ունենանք շատ մեծ ցուցակ, մեծ table։ Ո՞նց կարող ենք սա արագացնենք։ Կարող ենք անենք հետևյալը։ Ուրեմն նախորոք, միջև ստանալ այս query-ին, մենք կարող ենք ստեղծենք եւս մեկ հատ ցուցակ, որտեղ որ մենք ուրեմն կգրանցենք բոլոր անունները քաղաքների, այսինքն այս ինֆորմացիան ուսումնասիրելը, մենք կգրանցենք բոլոր անունները քաղաքների եւ կգրենք իրենց կողքը համապատասխան edge-երը, որտեղ որ իրանք կան, հա։ Այսինքն եթե ինչ որ անունով քաղաք գտնվում է մի քանի edge-ի վրա, այդ բոլոր edge-երը իր անունի կողքը կգրանցենք, օքեյ։ Ու սա է շատ կարեւոր, որ այդ անունները մենք պահում ենք սորտավորված, այսինքն հերթականությունը պահում ենք անուններով, քանի որ սա առանձին ցանկ է, օքեյ, որը ընդհանրապես ունի անունները եւ իրենց համապատասխան edge-երը։ Հետո, երբ որ մենք ստանում ենք այս query-ին, արդեն պատասխանը ստանալը բավական հեշտ է, որովհետեւ մենք հիմա Երևանը կարող ենք գտնենք այս ցանկի մեջ binary search անելով, այսինքն logarithmic ժամանակով։ Դրանից հետո ամիջապես ստանում ենք այն edge-երը, որի վրա գրանցված է Երևանի տվյալները, ամիջապես բացում ենք այդ edge-երը եւ կարդում ենք ինֆորմացիան, վերադառնում ենք։ Այսինքն ընդհանուրապես, երբ որ մենք ունենում ենք եւս այս կողքի ցուցակը, այս երկրորդական ցուցակը, կարելի ասել, դա մեզ օգնում է ուրեմն գտնել քաղաքների անուններով logarithmic ժամանակում։ Այս ցուցակը index է։ Ավելի կոնկրետ, սա index է name սյունի վրա։ Եթե օգտագործում եք relational database, index ստեղծելը շատ հեշտ է։ SQL լեզվով մենք գրում ենք create index, ստեղծում ենք նոր index, տալիս ենք որևէ անուն, ուզոտ որ հիշենք index-ի անունը, on, ինչի վրա ենք ստեղծում այդ index-ը, դե այս ցուցակի վրա, հա, քաղաքների name սյունի համար։
Okay. Ու խնդրեմ ինքը կստեղծի հենց այն ինդեքսը, որը մենք նկարագրեցինք այս օրինակում։ Եթե մենք ուզում ենք ջնջեք ինդեքսը, կգրենք drop index։ Կտանք այն անունը, որ մենք նշել էինք նախորդ query-ում, on, եւ ասում ենք, որ ուրեմն որ ցանկի վրա է, հա, ինքը ստեղծված։ Այս օրինակում քաղաքների table-ի վրա։ Եկեք ուսումնասիրենք MySQL-ը որպես մի օրինակ, թե ինչպես կարելի է indexing-ը օգտագործել։ Ուրեմն մենք գիտենք, որ կարող ենք աշխատացնենք այս ամենաառաջին query-ն, այն ինչ որ մեր օրինակում տրված էր մեզ, չէ՞, գթիրը ամեն տվյալը ու ID-ն 126 է։ Սա եթե աշխատացնենք, մենք կստանանք պատասխանը, որը իմիջիալոց հենց Երևան է։ Նայեք ինչ կարող ենք անենք, եւ սա ոչ միայն MySQL-ի մեջ է, ուրիշ database-ներն էլ ունեն այս բանը, որ կարելի է գրել explain, հետո նոր այդ query-ն։ Explain-ը նշանակում է բացատրիր, okay։ Այսինքն մենք ստանում ենք բացատրություն, թե query-ն ինչպես է աշխատում։ Եթե սա աշխատացնենք, մենք ստանում ենք այս ինֆորմացիան։ Եկեք ուսումնասիրենք IS type սյունը, սա է կարևոր։ Ուրեմն ստեղ կա const։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ինքը, ուրեմն նայեք ինչ արեց տակից։ Ինքը, ուրեմն binary search-ով logarithmic ժամանակում կթավ end as բանալի արժեքը, հա, երևի ինչ որ index-ի մեջ, եւ գիտակցելով, որ ուրեմն ID-ները չեն կրկնվում, քանի որ ինքը primary key-ա, հա, իս primary key-ները երբեք չեն կրկնվում, ինքը ամիջապես գնաց, ստացավ արժեքը եւ վերադասեց։ Okay։ Եթե դուք sense բան ստանաք, ձեր explain-ում type const, դա իդեալական է, դա նշանակում է, որ ձեր query-ն շատ արագ է աշխատում, ապրեք, okay, շատ արագ query-ը գրել, շատ լավ է։ Իսկ հիմա եկեք աշխատացնենք այն մյուս query-ն, այն որտեղ որ մենք ընտրում էինք անունով, հա, այսինքն գրենք ստեղ name, whatever name, հավասարա Երևան, եւ եկեք այս query-ն explain ենք անում, հա, ուզում ենք բացատրություն ստանք այս query-ի։ Նայեք type-ի տակ ինչ է գրված։ All։ Սա ամենավատ բանն է, որ դու կարող ես տեսնել։ Եթե դուք տեսնեք type all, դա նշանակում է, որ ձեր query-ն full table scan-ը արել։ Այսինքն բոլոր տողերը հատ-հատ ուսումնասիրել է, կարդացել է, որպեսզի վերադառնի արդյունքը։ Դա շատ վատ է։ Եվ եթե տենց բան եք տեսնում, ամբողջտակ կարելի է սա ավելի արագացնել։ Ինչպես օգտագործելով index-ներ։ Ուրեմն մենք կստեղծենք index, ելի create index, ինչ որ անենք տալիս, ինչի վրա, այս ուրեմն table-ի վրա, հա, այս column-ի վրա, name-ի վրա։ Okay, հիմա ստեղծվեց մեր index-ը։ Իսկ հիմա եթե ելի այն այս query-ն explain անենք, որտեղ որ անունով ենք գտնում, հա, Երևանում, եթե դա աշխատացնենք, հիմա type-ը I-levels all չի, հիմա ref-ը։ Ref ինչ է նշանակում։ Նշանակում է ելի ինքը տակից logarithmic ժամանակում binary search-ով կթավ առաջին տեղը, որտեղից ինքը պետք է սկսի, եւ այդտեղից ինքը արդեն մի քիչ սկեն արել, օքեյ։ Այսինքն ելի ինքը ֆանտաստիկ արագ է աշխատում, եւ եթե տես բան եք տեսնում, նշանակում է ձեր ինդեքսը աշխատում է եւ ապրեք ձեր query-ն բավականին արագ է։ Պետք է զգուշ լինենք, երբ օգտագործում ենք ֆունկցիաները where blocky match։ Ինչ նկատի ունենք ֆունկցիաներ։ Դե բարձում է SQL-ի մեջ կան տարբեր ֆունկցիաներ, որ մենք կարող ենք օգտագործենք։ Որպես օրինակ, եկեք ուսումնասիրենք IS query-ն։ IS query-ն ինչ ասում, ասում է ընտրիր ամեն ինչ տես ցուցակից, որտեղ որ եւ կա substring ֆունկցիան, որը վերցնում է n սյունը, հա, որի վրա ինքը գործողություն անելու է։ Երկուսը դա index-ն է, որից ինքը սկսում է։ Գիտակցեք, որ չգիտեմ ինչի, այս substring-ը index-ը սկսում է 1-ից, ոչ թե 0-ից։ Այդ ես էլ էի շփոթվել, ինքը 1-ից է սկսում, նա ցոր սա ոնց որ 2 նշանակում է, հենց երկրորդ index-ից սկսում ենք եւ կարդում ենք 2 տառ։ Եվ այդ ամենի արդյունքը համատում ենք error-ով, ER text-ով, հա, եթե դա աշխատացնենք, մենք կստանանք միացած ցուցակ։ Եվ ինչպես տեսնում եք, ստեղ ոնց որ երրորդը, թե չորրորդը Երևանն է, որտեւ YER Եվալ, հա։ Բայց հիմա եկեք explain անենք, հա, այս query-ն։ Նենց որ եկեք sense բան անենք, ուրեմն առաջինը դիմացը իր գրենք explain։ Եվ սա աշխատացնենք եւ տեսեք type all։ Հիմա կասեք մի ոպե, բայց մենք ունեինք index name-ի վրա։ Այդ ոնց է, որ ինքը all, այսինքն full scan-ը արել։ Բայց index-ի ինչ եղավ։ Նա մնա է քննի ինչու՞մ է, որ
database-ը չի կարող ենթադրի ձեր ֆունկցիայի արդյունքը ինչ է լինելու։ Կարող է ընդունում է name, որը այո ինդեքսավորված է, բայց ստանում է հետ ինչ որ լրիվ ուրիշ պատասխան այդ ֆունկցիայից։ Ասենք կարող է ֆունկցիան թիվ վերադարձնում, կամ ինչ որ ինչ ասես, կարող է ֆունկցիան վերադարձնի։ Եվ ինքը չգիտի, որ ինչու ինքը վերադարձնում է name-ն, որտեղ name-ը չի իրականում, ինչ որ text-ա, չէ՞, text-ի կտորը։ Իսկ այդ կտորը ER-ը օրինակ չի ինդեքսավորված, դες բան չկա, չկա ER ինդեքսի մեջ, կա Երևան, չէ՞։ Հետևաբար ինքը չի կարող օգտագործել ինդեքսը։ Նենց որ ինքը կանի full table scan, որը շատ վատ բան է։ Այսինքն ձեր query-ն այս բaragayum կաշխատի բավական դանդաղ։ Նենց որ շատ զգուշ եղեք, երբ օգտագործում եք ֆունկցիաները where block-ի մեջ։ Մենք տեսանք, որ ինդեքսները հարմար բան են, որովհետև հնարավորություն են տալիս օգնել database-ին աշխատել ավելի արագ, ավելի ճիշտ query-ները աշխատացնել ավելի արագ։ Հենց որ դա շատ լավ բան է։ Բայց ինդեքսները անվճար չեն։ Նախ եւ առաջ այդ ցուցակը, որ մենք ունենք ինդեքսի, որը սորտավորված է, պետք է անընդհատ փոխել։ Ինչի՞, դե որովհետև database-ն է փոխվում, չէ՞։ Այսինքն ամեն անգամ client-ը օրինակ update-ը անում կամ insert-ը անում մեր database-ի մեջ, ինչ որ մեր ցուցակների մեջ, մեզ պետք է այդ ինդեքսը թարմացնել, որը իհարկե ավելոտ բերա։ Այսինքն ամեն անգամ մենք գրում ենք մեր table-ի մեջ, մենք պետք է նաև սա թարմացնենք։ Այսինքն գրելը, ընդհանուր գրելու transaction-ը, հա, ընդհանուր տևում է ավելի երկար ժամանակ։ Այսինքն մենք ստեղ շահում ենք նրանով, որ ինդեքս ունենք ու ավելի արագ են կարողանում կարդանք, բայց գրելը լինում է ավելի դանդաղ։ Այդ շո պետք է գիտակցել դա։ Երկրորդը ինդեքսը, դե միտեղ պետք է գրվի, չէ՞, ինքներա ցուցակ։ Պետք է միտեղ պահվի, այսինքն իր հետ, իր համար պետք է հիշողություն։ Հիշողությունն էլ է ինչ որ բան, չէ՞, որը պետք է մեր համակարգը ունենա, այդ պետք է հատկացնի այդ հատվածը հիշողության։ Իսկ հիշողությունը անվերջ չէ, այնց որ դա էլ է ոնց որ ծախս մեր ընդհանուր համակարգի վրա։ Դրա համար իմիջայլոց ավտոմատիկ ոչ մի database չի ինդեքսավորում ամեն ինչ, որտեղ ինդեքսները թանկ են, այլ թողում է այդ բերը մեր վրա, այսինքն database օգտագործողների վրա, որպեսզի մենք, քանի որ մենք գիտենք ինչ query-ներ ենք հանձնելու եւ մենք գիտենք where-ում ինչ սյուների վրա ենք, ինչ սյուներն ենք մենք օգտագործելու, որպեսզի ֆիլտրացնենք ինֆորմացիան, այդ ամենը գիտակցելով մենք իրեն ասում ենք կոնկրետ որ սյուները ինդեքսավորել։ Կարևոր է իմանալ, որ միակ սյունը, որ ավտոմատիկ database-ները հիմնականում ինդեքսավորում են, դա primary key-ն է, հա, այն բանալին է, դա հիմնականում արդեն ինդեքսավորված է, դա պետք չի ինդեքսավորել, բայց մնացած սյունները արդեն բերը մեր վրա է, եթե մենք ուզում ենք նրանց ինդեքսավորենք, պետք է կոնկրետ ասենք database-ին, խնդրում եմ ինդեքսը ստեղծիր։ Քան բան, հուսով եմ, ես ամենը պարզ էր, հուսով եմ հետաքրքիր էր, մենք շուտով կհանդիպենք, առաջ։